Մենք խնդրում ենք, որ անհապաղ հայ խաղապահները լքեն Ղազախստանը։ Ցուցարարները բողոքում են, որ ODKP-ի անդամները եկել են Ղազախստան։ Նրանք սպառնացել են, որ չենների այն երկրներին, ովքեր խաղապահներ են ուղարկել իրենց երկիր։ Եվ իրոք ճիշտ էլ կանեն։ Մենք անհապաղ պետք է հետ բերենք մեր խաղապահներին Ղազախստանից։ Իսկ հիմա հարգելի բարեկամներ, մամուլի ամենասենսացիոն լուրերը մեր եթերում, չանջատեք և դիտեք մինչև վերջ։ Ադրբեջանը կմասնակցի 2022 թվականին ՀԱՊԿ-ի երկու զորավարժություններին։ Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողներն այս տարի կմասնակցեն երկրի սահմաններից դուրս անցկացվող մի քանի տասնյակ զորավարժություններին, ինչպես նաև ՀԱՊԿ-ի երկու զորավարժություններին։ Այս մասին հայտնում է Սպուտնիկ Ադրբեջանը, վկայակոչելով երկրի ՊՆ մամուլի ծառայությունը։ Հաղորդվում է, որ այս տարի Հանրապետության զինված ուժերի ներկայացուցիչները կմասնակցեն ավելի քան 30 միջազգային վարժանքների և այլ միջոցառումների։ Նյութի աղբյուր 24 News։ Երաբլուր մեր ծերը և աղոտքը պտի տանենք, իսկ ինչ-որ մի բան այն տեղից վերցնելը կարող է սրբապղծություն դիտվել։ Տեր Եսայի։ Արդեն մի քանի օր է համացանցում տեսանյութ է շրջանառվում, որտեղ Արցախյան վերջին պատերազմում զոհված զինվորի քույրը պատմում է Երաբլուրից արված գողության դեպքերի մասին։ Նրա տեսանյութի միջոցով ցույց է տալիս երկու տարեց կանանց ձեռքից վերցրած գողոնը ու դատապարտելով կատարվածը հայտնում, որ որոշ մարդիկ գողանում են ոչ միայն միրգ ու քաղցրավենիք, այլ նաև տոնածառի խաղալիք։ Հիշեցնենք, որ ամանորի նախաշեմին բազմաթիվ մարդիկ էին այցելում Երաբլուր և իրենց հարազատների շիրիմների մոտ զարդարված տոնածառներ էին տեղադրել, որոնց վրայից կախել էին լույսեր ու նահատակ տղաների լուսանկարներով խաղալիքներ։ Ծաղիկներից, մոմերից ու նվերներից բացի նրանք նաև փոքրիկ սեղաններ էին դրել ամենատարբեր ուտեստներով և հյութերով։ Այս տեսանյութը տարաբնույթ մեկնաբանությունների և քննարկումների տեղիք է տվել։ Մարդկանցից մի մասը միաբերան քննադատում ու դատապարտում է կատարվածը, ամոթանք տալիս Երաբլուրից ցանկացած բան վերցնելը, որակելով սրբապղծություն, իսկ ահա մի որոշ մասն էլ ճիշտ հակառակ պնդում է անում, այն է ուտելիքը շների բաժին դառնալու կամ փչանալու փոխարեն թող կարիքավորները օգտվեն։ Ըստ նրանց, Երաբլուրի շիրիմների վրայից ուտելիք հավաքողները լավ օրից դրտված չէ, որ անում են դա։ Հայկական ժամանակը այս ամենի առնչությամբ մեկնաբանություն է խնդրել Մայրաթորի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Եսայի քահանա Արթենյանից։ Անդրադառնալով աղքատի բաժին ասվածին, Տեր Եսային պարզաբանում է. քրիստոնեության մեջ եղել է այն ավանդույթը, որ պետք է աղքատներին կերակրել, կարիքավորներին օգնության ձեռք մեկնել, և դա քրիստոնեական կարևորագույն ավանդույթներից մեկն է։ Տարբեր առիթներով մեր ժողովրդի մեջ ընդունված ավանդույթներ կան։ Աղքատներին բաժին հանելու, իհարկե, դա արվում է ոչ միայն ավանդույթի ուժով, այլ հստակ նպատակային ուղղված է կարիքավորներին ուշադրության կենտրոնում պահելու, նկատում է քահանան։ Միևնույն ժամանակ Տեր Եսային շեշտում է, որ անկախ վերը ասվածից, եթե մենք խոսում ենք Երաբլուրի մասին, ապա պետք է նկատի ունենանք, որ այն մեզ համար ամենանվիրական վայրերից մեկն է, և շատ հարցեր ու մոտեցումներ այստեղ այլ լույսի ներքո են դիտարկվում։ Աղքատի բաժին ասվածը Երաբլուրի դեպքում մի փոքր այլ է, մենք նախ պետք է հասկանանք այդ ծնողների զգացումները ու ապրումները։ Քահանայի համոզմամբ, եթե որդեկորույս ծնողը այնտեղ տանում է որդու համար պատրաստված իրեր, որոշակի զարդեր, խաղալիքներ, որոնք նախատեսված են հենց ննջեցյալի համար, դրանք ծնողի կողմից մխիթարական դրսևորումներ են, որոնց բնականաբար դիպչել չի կարելի։ Դրա մեջ կա ցավի, կարոտի և որոշակի սնոտապաշտիական դրսևորումներ։ Ծնողը կարող է իր հատուկ նպատակը ունենալ, թեկուզ և մի փոքր սնոտապաշտական զգացումներով։ Ու եթե ինչ-որ մեկը դա այդտեղից վերցնում է, ապա այդ արարքը գողություն է, անթույլատրելի է։ Տեր Եսային նաև նկատում է, յուրաքանչյուրս պետք է կարողանանք այդ սրբության գիտակցումը ունենալ և բացառիկ հարգանք ցուցաբերենք ննջեցյալների շիրիմներին։ Մենք Երաբլուր մեր սերը ու աղոտքը պետք է տանենք, իսկ ինչ-որ բան այնտեղից վերցնելը կարող է սրբապղծություն դիտվել,
որքան էլ գուցե չափազանցված լինի այդ ձևակերպումը։ Քահանայի փոխանցումը գերեզմաններ հոգեհաց տանելու ավանդույթը ավելի նոր է, վերջին մի քանի տասնամյակներում է այն առավել տարածվել, բայց ասել, որ դա ննջեցյալի բաժինն է, բարի ուղիղ իմաստով սխալ է։ Գերեզմաններ տարվածը ննջեցյալի բաժինը այնքանով, որքանով դա հոգեհաց է, որը տարվում է աղքատներին, կարիքավորներին կերակրելու համար, իսկ այդ ամենից օգտվող մարդիկ աղոտք են բարձրացնում ննջեցյալի համար։ Այդ աղոտքն է ննջեցյալինը, այն ողորմին, որը բարձրացվում է նրանց համար, պարզաբանում է նա։ Տեր Եսային նաև ասում է. Ննջեցյալների գերեզմանների հետ կապված մեր ժողովրդի մեջ կան բազմաթիվ ավանդություններ, որոնց մի մասը բացատրվում են օբյեկտիվ և տրամաբանական, իսկ մի մեծ մասն էլ սնոտիապաշտական են և տրամաբանության առումով անհասկանալի, և այդ սնոտիապաշտական մոտեցումները մենք հաճախ միստիկ երանգ ենք տալիս։ Իհարկե, հոգիների անմահության, խաղաղության առումով ոչինչ ու որևէ բան չի փոխվում։ Մենք բոլորս էլ վստահ ենք և հավատում ենք, որ մեր հերոսները իրենց խաղաղությունը կգտնեն երկնքի արքայության մեջ։ Թուրքական մամուլ Ռուսաստանը օգնության դիմաց Ղազախստանի առաջ 4 պայման է դրել։ Այս օրերին թուրքական մամուլի ուշադրության կենտրոնում է գտնվում Ղազախստանում տեղի ունեցող իրադարձությունները, որտեղ արդեն մի քանի օր շարունակվում են բողոքի ակցիաները։ Ինչպես հայտնի է, ՀԱՊԿ-ը հավաքական անվտանգության խորհրդի 2020 թվականի հունվարի 6-ին ընդունված որոշման համաձայն Ղազախստանի Հանրապետությունում իրավիճակի կայունացման և կարգավորման հաստատման նպատակով սահմանափակ ժամանակահատվածով այդ երկիրեն ուղարկվել խաղաղապահ ուժեր։ Թուրքական լրատվամիջոցներից ԵՆԱԿ-ը պնդում է, որ Ռուսաստանը օգնության դիմաց Ղազախստանի իշխանությունների առաջ մի քանի պայման է դրել. ճանաչել Ղրիմի կծումը Ռուսաստանին, վերականգնել ռուսաց լեզվի կարգավիճակը Ղազախստանում որպես երկրորդ լեզու, Ռուսաստանին տրամադրել ռազմաբազաներ Ղազախստանի տարածքում, ինքնավարություն ռուսական փոքրամասնության համար։ Հիմա փորձենք Ղազախստանի թեմայով մի հատ ընդհանուր առմամբ ընկալենք ինչ է տեղի ունենում, որովհետև այո, կան դժգոհություններ, անկախ նրանից, թե գաղափարական ինչ մոտեցումներ ունենք կամ քաղաքական ինչ մոտեցումներ ունենք, դժգոհություններ կան, չենք կարող թաքցնել, որովհետև եթե բոլորս էլ նստենք մեր սրտից խոսանք, հա, մեր սրտով չենք ուզի, այսինքն կարելի է այսպես ձևակերպել, ուզում ենք, չէ, չենք ուզում, պետք է, հա, պետք է, այս վիճակն է, հասկանում եք, մեր սրտով սկսած վարչապետից, վստահ եմ թիվ մեկ համար մեկ մարդը, որ չէր ուզի խաղապահ ուղարկել Ղազախստան, այն էլ Ղազախստան, հաստատ առաջինը ինքնա, որովհետև առաջինը իր զանգերն էլ ինչ-որտեղ կորել չէ։ Այսինքն ընդհանուր առմամբ չենք ուզի, բայց հավատացած եղեք, աշխարհում ուզել չուզելով չեն բաներ անում, գործողություններ անում։ Գործողությունները անում են ըստ քաղաքական նպատակահարմարությունների, ու այո, կան նպատակահարմարություններ, որտեղ ընդհուպ միջև զոհեր են պահանջվում մարդկային։